լարվում է։ Ուրեմն նախկին նախագահների չմասնակցել 26-ի ընտրություններին, որպեսզի հնարավոր լինի հաղթել Փաշինյանին։ Հարցը հետևյալն է, ուրեմն այն մարդիկ, ովքեր իրենց հետևից չունեն գնացող անգամ 10 հոգի իրենց հավատարիմ մարդ, ինչ իրավունքով են այդ հայտարարությունները անում և այստեղ ևս մեկ կարևոր փաստից, հա, երրորդ նախագահան հստակ հայտարարել է, որ ինքը հավակնություն չունի մասնակցելու 26 թվականի ընտրություններին։ Այդ քայլով ինչպես եք գնահատում այդ հայտարարությունը, որը կոնկրետ իրականացված է։ Today is December 6, 2025. Հստակ իրականացվում է ձեր դեմը։ Հասկացա։ Ձմեռ պապիկներ։ Ես արդեն մեծ իմունիտետ ունեմ։ Նման կարգի նման Այն շորը, կարգի որ ես նոր ցույց հայտարարությունների տվեցի, նկատմամբ ով հագնում է, դառնում է ձմեռ Ընդհանրապես պապիկ, ոնց որ հիմա Սամվել Բաբայանը, վերջերս ով նաև դրված է արտահայտվել է ինձ հայր, հագավ, փոր գցեց, դեմքով է սկսեց նմանվել այս կուսակցության ձմեռ ղեկավարը, պապիկին։ երբ հայտարարում է, որ ինքը չի մասնակցելու ընտրություններին։ Բայց իրական եղել է Եթե ինքը կուսակցությունը մասնակցում է, ուրեմն հենց Ռոբերտ Քոչարյան, այն ինչ ասում է այս տեսքով, Ռոման Թաթոյանը, երկար դեմքով, նշանակում է, ահա, որ ոչ ՀԱԿ-ը պիտի մասնակցի, որովհետև ՀԱԿ-ի Ազատ առաջնորդը Աբրահամյան ձայնով, ոչ հանրապետականը պիտի մասնակցի։ Ну, абսուրդ։ Էս ա իսկական հայրը եղել, Եթե իմ երկար կուսակցության դունչով։ ղեկավարը անձամբ ինքը ցուցակ չի լինի, բայց կուսակցությունը մասնակցում է ընտրություններին, Ու так далее։ ուրեմն այդ մարդիկ փաստացի այո մասնակցում են ընտրություններին։ Բայց ես ավելի բացահայտ եմ մասնակցել,